Ձեռագիրը պարզապես տառերի հավաքածու չէ, այն մարդու ներաշխարհի, բնավորության ու նույնիսկ հոգեվիճակի արտացոլումն է։ Փոքր տարիքից մեզ սովորեցնում են ինչպես ճիշտ գրել։ Ծնողներն ու ուսուցիչներն հաճախ ուղղում են, երբեմն էլ փորձում փոխել երեխայի ձեռագիրը, չմտածելով, որ հենց այդ տառերի մեջ է ձևավորվում երեխայի ինքնաարտահայտումը։ Երբ երեխային սովորեցնում ենք գրել, մենք սովորեցնում ենք գծել ուղիղ գծեր։ Հետագայում, երբ սովորում է արդեն տառերը գրել, մենք սկսում ենք սովորեցնել շել, դեպի ձախ գրել, այսինքն փորձում ենք ձեռքի մեխանիկական շարժումով խանգարել ուղեղի հյուսվածքների աշխատանքին։ Երբ փորձում ենք ձեռքի մեխանիկական շարժումով երեխային շեղել, արդեն այստեղ մենք ունենում ենք սխալ, մեծ սխալ։ Հետո երեխան սխալ տեղում, սխալ խոսում է, սխալ գործում է, ու արդեն երբ փորձում ես ուղղել, առաջանում է ինքնապաշտպանական վնաս եւ սխալ։ Եվ առհասարակ դեպի ձախ թեքվող ձեռագիրը, տառաչափերը, ուրեմն խոսում են զգուշավորության ու մարդկային վախերի մասին։ Յուրաքանչյուր մարդ գրում է յուրովի եւ այդ յուրահատկությունը պատահական չէ։ Իսկ մեծահասակների ձեռագրում արդեն ձևավորված բնավորություն կա։ Տառերի չափը, թեքությունը, ճնշումը թղթի վրա, բոլորը տեղեկատվություն են մարդու մասին։ Մասնագետը մի քանի կետ է առանձնացնում։ Երբ մարդը գրում է ուղիղ, ինստինկտյան առանց կառավարելու, դա խոսում է մարդու ինքնակառավարված, զսպված, ճշգրիտ, պատասխանատու լինելու մասին։ Երբ տառաչափերը աճ են գտնվում, մենք ուրեմն ունենք այստեղ արդեն ստախոս մարդու էություն, որ փորձում է քեզ ինքը անընդհատ շեղել, թեքել, տանել այլ ուղղությամբ։ Երբ տառաչափերը լինում են սուր, հատկապես մեծատառերի գլխիկները եւ այլն, մենք գործ ունենք նյարդային գերլարված մարդու հետ, որը ունի նյարդային հոգեբանական խնդիրներ կամ թույլ արտահայտված նյարդային բորբոքումներ, սուր կտրուկ որոշումներ է կայացնում, իսկ երբ այդ անկյունիկները, այսպես տառերի լինում են գեղեցիկ կլորավուն, մենք գործ ունենք բարի, հանգիստ, մի քիչ էլ, այսպես ասած, դինջ մարդու հետ։ Ձեռագրաբանի հետ անցնում ենք գործնական հատվածի, փորձում վերլուծել կոնկրետ օրինակներ։ Ինձ հետ բերել եմ գործընկերներից գրած մի քանի տող, որ վերլուծի զրուցակիցս։ Ձեռագրում կա բավականին ալիքներ վերևի հատվածում, երբ դրանք շատ են լինում, անձը սիրում է ցույց տալ, անձը սիրում է ներկայանալ։ Այստեղ քիչ փոքր է, այսինքն ներկայանալի անձի հետ գործ ունենք, բարի անձ է, սիրում է շփվել, հստակ նաև կարող եմ ասել, որ ճշտախոս է ու պատասխանատու։ Մարդու հոգեվիճակը գնահատելու լավագույն տարբերակներից է նաև ստորագրությունը։ Ինչպես ձեռագրաբանն է նշում, ստորագրությունը մատնահետքին հավասար մի բան է։ Ինչ է ասում ստորագրությունը։ Քիչ վայրեջք, հետո նորից վերելք։ Այսինքն, եթե այս անձը սկսում է որևէ գործ կամ որևէ նոր անձի հետ շփում, ինքը սկզբում դժվարանում է ու հետո միանգամից բացվում։ Դժվար է շփումը։ Եթե անձը ինքը հիշի իրեն փոքր տարիքում կամ ծնողները կարող են սա փաստել, որ ինքը շատ դժվար է դպրոց գնացել, լաց է եղել, չի կարողացել ուսուցիչների հետ շատ արագ ընտելանա, դա նույնը կլինի մնացած բոլոր փուլերում, որովհետև տեսակը այսպիսին է։ Մասնագետի խոսքով ձեռագիրը կարող է փոխվել կյանքի ընթացքում, պայմանավորված հոգեվիճակով, ստրեսով կամ կարևոր որոշումներով։ Հետաքրքիր է, ինչպիսին կլինի իմ ձեռագրի վերլուծությունը։ Փորձենք սա պարզել։ Այստեղ ունենք կլորավուն տառեր, բավականին բարի աղջիկ եք, քիչ հեռավորություն, այսինքն դուք պաշտպանում եք ձեր անձը բացասական երևույթներից եւ եթե որևէ մեկից բացասական էներգիա եք զգում, դուք միանգամից առանց մտածելու վերցնում եք ու հեռանում։ Շողեր Ղրիջյան, Բեն Անտոնյան, Արմալուր։